Բարև ձեզ, հայեր և հայրենակիցներ։ Նոր ես փորձեցի ու եթեր դուրս գալ, չգիտեմ, ինտերնետային կապն է շատ ուր չհաջողվեց, թե ինչ-ինչ պատճառներով չհաջողվեց, փորձում եմ նորից, երկրորդ անգամ, ինչի մասին եմ այսօր խոսելու։ Չեմ խոսելու Փաշինյան Նիկոլիից, Էրդոգանից, Ալիևից, Քոչարյանից, Պուտինից, Տրամպից, Մակրոնից։ Ես չեմ խոսելու այդ դերասանների մասին, որովհետև նրանք ընդամենը դերակատարներ են։ Ես անգամ խորն եմ ուսումնասիրել ամբողջ համաշխարհային քաղաքականությունը, ինչ է տեղ ունենում մեր աշխարհում, ինչպես է տեղ ունենում, ովքեր են մեր իրականություն ձևավորողները, այդ պատճառով անիմաստ եմ գտնում խոսել, անդրադառնալ այդ դերակատարների գործունեությանը, նրանք ընդամենը ծառայության մեջ են, զրկված են ինքնուրույն որոշելու իրավունքից, ուստի անիմաստ է խոսել այդ դերակատարների մասին։ Նրանց բուն նպատակն է մարդկությանը շեղել, մարդկության ուշադրությունը շեղել բուն խնդիրներից, որպեսզի մարդիկ չկարողանան իրական ճանապարհը գտնել ստեղծված իրավիճակից դուրս գալու։ 2018 թվականից ես զբաղվում եմ քաղաքական և հասարակական գործունեությամբ և այս 7-8 տարիների ընթացքում փորձում եմ մի շատ պարզ և հասարակ բան բացատրել մեր հասարակությանը, մեր ազգաբնակչությանը, բայց դա ինձ չի հաջողվում։ Ինչու չի հաջողվում, իհարկե պատճառները գիտեմ, բայց ես միևնույն է շարունակելու եմ այնքան ժամանակ իմ այս գործունեությունը տանելու եմ այնքան ժամանակ, մինչև մեր հասարակության մեծամասնությունը ընդունի իմ ասելիքը, հասկանա, դարձնի իրենը, առաջնորդվի դրանով և կոնկրետ քայլերի միջոցով, որոնք ես առաջարկում եմ, դուրս գանք ստեղծված իրավիճակից։ Պատճառը այն է, որ եթե մարդը չգիտի հասարակ թվաբանություն, իհարկե շատ դժվար կլինի այդ մարդուն բարձրագույն մաթեմատիկա բացատրել։ Մեր հասարակության մեծամասնությունը չունի տարրական գիտելիքներ։ Դա շատ ցավալի է, բայց փաստ է, և հիմա ես կոնկրետ օրինակ բերեմ։ Հենց հիմա դուրս գանք Երևանի փողոցները, ցանկացած պատահական մարդուն մոտենանք ու հարցնենք, ինչ է քո համար Հայաստանի Հանրապետությունը, բոլորը կպատասխանեն, որ Հայաստանի Հանրապետությունը իրենց հայրենիքն է։ Հիմա, եթե մարդը չգիտի ինչ է հայրենիքը, որն է իր հայրենիքը, այդ մարդուն ինչպես կարող ես բացատրել ինչ է Աստվածը, ինչ է Արարիչը, ինչ է կրոնը, այդ մարդուն ինչպես կարող ես բացատրել ինչ է տրամաբանությունը, որ գոյություն ունի գաղտնի համաշխարհային կառավարություն, ընտանիքներ, որոնք կառավարում են մեր ամբողջ աշխարհը, ամբողջ մարդկությանը։ Դու չես կարող այդ մարդուն այդ բանը բացատրել, նա նույնիսկ չգիտի իր հայրենիքը որն է։ Ես դրանում համոզված եմ, որովհետև բազմաթիվ հարյուրավոր մարդկանց այդ հարցը տվել եմ և ես ստացել եմ այդ պատասխանը, որ Հայաստանի Հանրապետությունը իրենց հայրենիքն է։ Հայեր ջան, քույրեր ու եղբայրներ, Հայաստանի Հանրապետությունը դա մեր հայրենիքի տարածքում գործող պետական կառավարման համակարգն է։ Մենք պետք է հասկանանք և զանազանենք, տարբերենք, որն է հայրենիքը, ինչ է հայրենիքը և ինչ է պետությունը։ Հայրենիքը դա հողն ու ջուրն է, տարածքն է, իսկ պետությունը դա սիստեմն է, թե տվյալ տարածքում ինչ սիստեմ է գործում, թե այդ տվյալ տարածքում ապրող մարդիկ ինչ կանոններով փոխհարաբերվեն։ Պետությունը հիմնադրվում է, իսկ հայրենիքը չի հիմնադրվում։ Հայրենիքը մենք նվեր ենք ստացել Արարչից, Աստծուց, յուրաքանչյուր ազգ, ցեղ, ժողովուրդ այս երկիր մոլորակի վրա ինչ-որ տարածք է նվեր ստացել,
բնակեցվել է Աստծո կողմից այդ տարածքի վրա եւ դա իր հայրենիքն է։ Իսկ պետությունը տվյալ տարածքում ապրող բնակչությունը արդեն որպեսզի երկիրը չվերածվի քաոսի, տվյալ տարածքի վրա բնակվող բնակչությունը պետք է պետություն հիմնադրի եւ անվտանգության համար, հարևան ժողովուրդներից պաշտպանվելու համար եւ ընդհանրապես հենց երկրի ներսում ով ինչ ուզենա չանի, այդ ժամանակ քաոսի կվերածվի երկիրը, այսինքն հստակ կանոններ են պետք, պետական կառավարման համակարգ է պետք, որոնք լինեն հավասար բոլորի համար, բխեն բոլորի շահերից։ Դրա համար տարածքի վրա պետք է հիմնադրվի պետություն։ Հիմա 34 տարի առաջ 91 թվականին հիմնադրվել է Հայաստանի Հանրապետությունը։ Ուզում եք ասեք, մեր հայրենիքը 34 տարեկան է։ Ոչ իհարկե։ Մեր հայրենիքը դա հայկական լեռնաշխարհն է։ Եվ մեր հայրենիքի տարածքում այսօր գործում են 7-8 պետական կառավարման համակարգեր։ Որոշ տարածքում գործում է Վրաստանի սահմանադրությունը, որոշ տարածքում գործում է Ադրբեջանի սահմանադրությունը, ինչ-որ տարածքի վրա Թուրքիայի, Իրանի, Իրաքի, Սիրիայի, Իսրայելի, իսկ այս 30,000 քառակուսի կիլոմետրի վրա գործում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, գործում է այս պետական կառավարման համակարգը։ Սահմանադրության մեջ գրված կանոններն են գործում այս տարածքի վրա, եւ վերջ դա է պետությունը։ Պետությունը դա սիստեմն է, թե ինչ կանոններով մենք ապրենք, տեղի բնակչությունը։ Հիմա այստեղ ինչ կա անհասկանալի, որ ես արդեն քանի տարի է ցանկանում եմ բացատրել, որ հայրենիք ուրիշ բան է, պետությունը ուրիշ բան է, չի ընկալվում։ Եվ ես ճանապարհն եմ ցույց տալիս, ինչպես ստեղծված իրավիճակից դուրս գանք։ Հիմա պետությունը, սիստեմը կարող է լինել արդար, կարող է լինել անարդար, տեղի բնակչության հանդեպ, կամ բխում է բնակչության շահերից, կամ բխում է միայն տվյալ պետության հիմնադիրների շահերից։ Սա է ամբողջ իրականությունը, երբ կարողանանք հասկանալ, թե ինչ է պետություն եւ ինչ է հայրենիք, շատ հարցեր կլուծվեն։ Օրինակ մարդը կարող է մոլորվել կյանքում, ինքը մտածելով, որ Հայաստանի Հանրապետությունը իր հայրենիքն է, նա կարող է հրավեր ստանալ, ծառայել, օրինակ ազգային անվտանգության ծառայությունում կամ զինված ուժերում եւ համաձայնվի ծառայել այդ ուժերում, որովհետև նա մտածում է, որ ծառայելով այդ ուժերում նա իր ներդրումը կունենա հայրենիքի անվտանգության գործում, հայրենիքի պաշտպանության գործում։ Բայց իրականությունը այն է, որ հայրենիքը ուրիշ բան է, պետությունը ուրիշ բան է, եթե դու ծառայում ես ազգային անվտանգության ծառայությունում, ես պետական համակարգի ինչ-որ հիմնարկում, դու ծառայում ես տվյալ համակարգի, դու ապահովում ես տվյալ համակարգի անվտանգությունը, դու ծառայում ես զինված ուժերում, դու պաշտպանում ես տվյալ համակարգը, տվյալ համակարգի զինված ուժերում, հայրենիքը ուրիշ բան է, եթե պետությունը հիմնադրված է այնպես, որ բխում է բոլոր օրենքները, կանոնները բխում են ամբողջ ազգաբնակչության շահերից, այո, իհարկե կարելի է ծառայել այդ պետության զինված ուժերում, որովհետև ամբողջ ազգաբնակչության շահերից է բխում պետական կանոնները, օրենքները։ Այսինքն պետությունը կամ արդար է, համակարգը կամ արդար է, կամ անարդար է։ Այստեղ ինչ կա անհասկանալի։ Այնքան պարզ է, ես երևի մանկապարտեզի երեխաներին բացատրեի սա, բոլորը կհասկանային, որ հայրենիքը դա հողն ու ջուրն է, տարածքն է, իսկ պետությունը
տարածքի վրա գործող պետական կառավարման համակարգը։ Մենք կարող ենք փլուզել ներկա գործող պետական համակարգը, փլուզել եւ ընդհանրապես պետություն չհիմնել այլևս այս տարածքի վրա։ Ինչպես կընթանա մեր կյանքը, արդեն դա ուրիշ հարց է, բայց պետություն հիմնադրելը անհրաժեշտություն է, որպեսզի երկիրը չվերածվի քաոսի։ Հիմա գործում է 34 տարի գործում է ներկա պետական կառավարման համակարգը, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն։ Մեր հայրենիքի տարածքում 30,000 քառակուսի կիլոմետրի վրա գործում է ներկա գործող պետական կառավարման համակարգը Հայաստանի Հանրապետությունը։ Մենք կարող ենք փլուզել եւ 500 տարի հետո, եթե տեսնանք չենք կարողանում ապրել, 500 տարի հետո հիմնել նոր պետություն, բայց ես նորից եմ կրկնում, պետությունը անհրաժեշտություն է, որպեսզի երկիրը չվերածվի քաոսի։ Այսքանը այս առումով հիմա ես ցանկանում եմ անդրադառնալ մեր հասարակության մի քանի շերտերի, ըստ զբաղվածության, ըստ կարգավիճակի, ըստ մասնագիտությունի ցանկացած հասարակություն կարելի է բաժանել տարբեր խմբերի։ Կա այսպիսի մի շերտ, որոնք իրենց անվանում են, կոչում են, գտնում են, որ իրենք հայրենասեր ազգասերներ են։ Կան այսպիսի մի շերտ, մտնում ես համացանց, բոլորը հայրենասերներ ու ազգասերներ են։ Իմ մոտ հարց է առաջանում. Եթե դուք ազգասեր հայրենասեր եք, ուրեմն դուք սիրում եք ձեր հայրենիքը, դուք սիրում եք ձեր ազգը, ճիշտ է։ Հիմա, եթե դուք ունեք Հայաստանի Հանրապետության անձնագիր, դուք գիտեք, դա նշանակում է, որ դուք չունեք արժանապատվություն, դուք չունեք ինքնասիրություն։ Հիմա բացատրեմ ինչու։ Պետությունը, նորից ասացի, դա համակարգ է։ 16 տարեկան երբ մենք լրանում է, մենք գնում ենք ոստիկանական բաժանմունք, անձնագրային ներքին գործերի ոստիկանական բաժանմունք, անձնագրային բաժին եւ վերցնում անձնագիր, կամավոր։ 34 տարի առաջ, երբ հիմնադրվեց այս պետությունը, անկախության հռչակագրում գրված էր, որ ընդերքը դա ժողովրդի հարստությունն է, այսինքն տեղի բնակչության հարստությունն է։ Այսինքն դա մեր հայրենիքն է, այս տարածքը մեր հայրենիք է, այս հողը ջուրը պատկանում է ժողովրդին, մեզ բոլորիս, 3 միլիոն մարդ ենք ծնվել այս հողատարածքի վրա, այս հողն ու ջուրը մերն է։ Իսկ երբ հիմնադրվեց 34 տարի առաջ այս պետությունը, սահմանադրության մեջ խեղաթյուրվել է հռչակագրի այդ կետը եւ գրված է. ընդերքը պետության հարստությունն է։ Դա ինչ է նշանակում։ Այսինքն մենք տալիս ենք մեր համաձայնությունը, պետությունը ինքնիշխան պետություն է, մենք համաձայնենք մեր ընդերքը, որ այս իշխանությունները շահագործեն մեզ բոլորիս համար։ Եթե նրանք շահագործում են մեր ընդերքը մեր շահերից ելնելով, ուրեմն մեզանից յուրաքանչյուրը պետք է լիներ բաժնետեր բոլոր հանքերից։ Մենք պետք է մեր չափաբաժին եկամուտը ստանայինք, իմ երեխան, իմ թոռը, իմ ծոռը։ Դա կնշանակեր, որ այո, մենք մեր ռեսուրսները վստահում ենք այս պետության իշխանություններին եւ ինչ որ շահագործվում է, ինչպես որ շահագործվում է մեր ընդերքը, մեր հայրենիքի ռեսուրսները օգտագործում է, մենք փայատեր ենք, բաժնետեր ենք, ստանում ենք կես տարին մեկ կամ տարին մեկ մեր հաշվի համարին եկամուտ է գալիս, ընդերքի շահագործումից, քաջարանի պղնձամոլիբդենային գործարանից։ Հասկանում եք, դա այդպես պետք է լիներ, դա նշանակում է, որ այս սիստեմը արդար սիստեմ կլիներ, արդար տեղի բնակչության հանդեպ։ Հիմա, երբ որ դա այդպես չէ, չէ, ոչ մեկս էլ բաժնետեր չի մեր ընդերքի շահագործումից։ Մեր չափաբաժինը չենք ստանում։ Դա նշանակում է, որ այս պետական կառավարման համակարգը հայկական չի, ջհուդական է,
հիմնադիրները էությամբ ջհուդ են։ Միտումնավոր խեղաթյուրել են այդ կետը իրենց շահերից, իրենց ընտանիքների շահերից ելնելով։ Մեր անոտարելի իրավունքները ոտնահարված է։ Ազգասերներ, հայրենասերներ չեք հասկանում, դուք ունեք արժանապատվություն, որ ձեր իրավունքները ոտնահարված է, ու դուք այս պետական կառավարման համակարգի հետ համագործակցում եք, անձնագիր եք վերցրել, անձնագրով տվել եք սրանք, ինչ ուզում են այս հայրենիքը թալանեն տանեն, դա է նշանակում, ու դուք չափաբաժին չստանաք։ Ձեր ընտանիքի կենսական սոցիալական պայմանների բարելավման համար այս հանքի տերերը, անգլիացիները, ռուսները մի երկու կոպեկ հարկ այս բյուջեն կշպրտեն, ձեզ մի 40,000 թոշակ կտան, դες սրանով դուք բավարարվում եք։ Իսկ ամբողջ եկամուտը, ինչ եկամուտ այդ հանքերը բերում են, ոսկիա, պղինձա, մոլիբդենա, անգլիացին թալանի տանի Անգլիա։ Դուք արժանապատվություն ունեք ու դուք ասում եք, դուք ազգասեր հայրենասեր եք, այս պետական կառավարման համակարգը հիմնադրված է նրա համար, սահմանադրությունները գրել են այնպես, որպեսզի մեր հայրենիքի ընդերքը թալանեն տանեն։ Մենք ըստեից հայաթափման ծրագիր է, որպեսզի զզվենք, թողենք դուրս գանք ստեղից։ Սա է։ Ու դուք համագործակցում եք անձնագիր ստանալու, դուք թույլ եք տալիս իշխանությունները ինչպես ուզում են վարվեն։ Եվ այդ իշխանության կառավարիչները Սերժա Քոչարյանա, Եսիմ Նիկոլա, նրանք ծառայության մեջ են, ծառայում են իրենց տերերի։ Այս պետության հիմնադիրների։ Քոչարյանա դուրս եկի ասես կանոնադրության այս կետը փոխենք, որպեսզի յուրաքանչյուր բնակիչ դառնա բաժնետեր, թե Սերժնա դուրս եկի ասե, թե Փաշինյան Նիկոլնա դուրս եկի ասե, չեն ասել, որովհետև իրենք իրավունք էլ չունեն ասելու, իրենք ծառայում են իրենց տերերի, հրաման կատարողներ են։ Դուք էլ այս անարդար համակարգի հետ համագործակցում եք։ Դուք եք լիազորողը անձնագիր ստանալով, վերցնելով անձնագիր, լիազորում եք այս իշխանություն, լիազորողները այս իշխանությունների դուք եք։ Պետությունը գոյություն ունի, եթե կա ազգաբնակչություն։ Ազգաբնակչությունն էլ հաշտվում են անձնագրերով։ Ձեզ եկե ձեր հայրենիքը թալանում է, ու ձեր ինքնասիրության վրա դա չի ասում, դուրս եք գալիս, ասում եք, մենք հայրենասեր ենք, մենք ազգասեր ենք։ Ես ո՞նց հասկանամ դա։ Վաղը պատերազմը սկսվի, թուրքը հարձակվի մեր վրա, թե դուք ազգասեր հայրենասեր եք, զենքը վերցնելու եք, գնալու եք Թուրքի հետ կռիվ անեք։ Ինչի համար եք գնալու կռիվ անեք, որ թուրքը ոտքը չմտնի, չէ, այս տարածքի վրա, այս հողի համար եք, չէ, կռիվ տալու։ Գնում եք Թուրքի հետ կռիվ եք անում, որ թուրքը չգա այս հողի վրա, նստի, բայց որ անգլիացին է գալիս, այս հողի եղած չեղածը, ընդերքի եղած չեղածը թալանում տանումը, ձեր համար նշանակություն չունի, հա։ Ով ուզում է գա տանի, անգլիացին գա տանի, ռուսը, չինացին, հնդիկը գա տանի, մենակ թե թուրքը չտանի։ Դուք ոչ թե ազգասեր հայրենասեր եք, այլ լոխ պետրովիչներ եք։ Այո, Հայաստանում ապրում են 3 միլիոն լոխ պետրովիչներ։ Քանի իրականությունը սա է, ես էլ ձեր հետ միասին։ Մենք բոլորս լոխ պետրովիչներ ենք, որ մեր ընդերքը թալանում տանում են, իսկ մենք բաժնետեր չենք։ Ամբողջ եկամուտը պիտի ինչ եկամուտ հանքերը կա, բերում են։ Պետք է մտնի պետական բյուջե։ Բոլոր ծախսերը արվի, ինչ էլ մնաց, բաժանվի ամբողջ բնակչության մեջ։ Այդ ժամանակ ես կասեմ, այս համակարգը, այս պետական կառավարման համակարգը արդար է իմ հանդեպ, տեղի բնակչության հանդեպ արդար է։ Եթե այդպես չէ, ուրեմն մենք լոխ պետրովիչներ ենք, հիմարներ ենք մենք։ Մեծամիտ, գոռոզ, մեծախոս,
Էլ ինչ ասեմ, էս ենք մենք։ Նույն օրինակը բերեմ մտավորականների, կա այսպիսի մի շերտ մտավորականներ են, հայագետներ, լեզվաբաններ, չգիտեմ, հնագետներ, գազ պատմությունն են փորփրում, եթե դուք ունեք անձնագիր, այդ ամենը ձեզ էլ է վերաբերվում։ Կոնկրետ օրինակ բերեմ Համլետ Մարտիրոսյան, բոլորդ գիտեք։ Անձամբ ես եմ ճանաչում, ես կասեի շատ ճիշտ բաներ է ասում Համլետ Մարտիրոսյանը։ Նրա մտքերից մեկը այն է, որ հայոց լեզվի մեջ կան բառեր, որ մենք մեր կյանքից հանել ենք, մեր կենցաղից հանել ենք։ Մենք օրինակ դյուցազում բառը, առաքինի բառը, մենք պետք է այդ բառերի հիման վրա մեր էությունը ձևավորենք։ Ես ուզում եմ Համլետ Մարտիրոսյանի ասել, իսկ արդյոք այդ ցուցակում արդար բառը չի մտնում։ Մենք պետք է արդար էություն ձևավորենք մեր մեջ։ Այդպես չէ։ Հիմա այս համակարգը անարդար համակարգ է։ Մենք համագործակցում ենք այս համակարգի հետ, անձնագիր ունենք։ Դա նշանակում է պայմանագիր ենք կնքում համակարգի հետ և պարտավորվում ենք ապրել տվյալ պետության կանոններով, սահմանադրական հոդվածներով, ստանում ենք իրավունքներ և պարտականություններ։ Դա կոչվում է համագործակցություն, իսկ այդ համագործակցության պայմանագիրը տվյալ պետության սահմանադրությունն է։ Հիմա եթե դուք խոսում եք, որ պետք է արդար էություն ձևավորենք մեր մեջ, եթե դուք համագործակցում եք անարդար մի համակարգի հետ, միա դուք ձեզ նայեք, ամեն մարդ թող ինքը իրեն նայի։ Եթե դուք ինքներդ անարդար համակարգի հետ համագործակցում եք, ինչի մասին եք դուք խոսում, ձեր ասածները ով պետք է լսի, որ միա դուք ձեզ ինքներդ նայեք։ Բոլոր մտավորականներին եմ ասում, բոլոր մեր քաղաքացիներին եմ ասում, այս ամբողջ ազգաբնակչությանն եմ ասում։ Մեր անոտարելի իրավունքները, որը մեզ տրվում է ծննդյան օրվանից, Աստծո կողմից լույս աշխարհ ենք եկել, մենք պետք է ձրի թթվածին շնչենք։ Ոչ ոք իրավունք չունի ասի թթվածին մի շնչիր։ Դա բնական ռեսուրս է։ Բնական ռեսուրսներից ձրի օգտվելու մենք ծննդյան օրվանից իրավունք ենք ստանում Արարչի կողմից։ Դա կոչվում է մարդու անոտարելի իրավունքներ։ Այս պետական կառավարման համակարգի մեջ այդ իրավունքը ոտնահարված է։ Եվ դուք ուշադրություն չեք դարձնում, որ հենց ձեր իրավունքներն է ոտնահարված։ Այսինքն ձեր համար միևնույն է, դուք մի անարդար համակարգի հետ համագործակցում եք, ու դա ձեր համար նշանակություն չունի, դուրս եք գալիս առաքինությունից եք խոսում, դյուցազնությունից եք խոսում, քաջությունից, մենք արի ազգ ենք, քաջ ազգ ենք, մեծ ազգ ենք, հանճարեղ ազգ ենք, չգիտեմ ինչ ազգ ենք, ամեն մարդ մի հատ դուք ինքներդ ձեզ նայեք, ում հետ եք համագործակցում, մի հատ անարդար համակարգի հետ, ուրեմն դուք այդ անարդար համակարգի մի մասնիկն էլ դուք եք։ Ես ինչու եմ տարի իմ փաստաթղթերը հանձնել, տվել Փաշինյան Նիկոլին, հրաժարվել եմ իմ բոլոր փաստաթղթերից, որովհետև այս պետական կառավարման համակարգի հետ ես չեմ ցանկանում որևէ կապ ունենալ, սա ջհուդական համակարգ է, հիմնադիրները էությամբ ջհուդներ են։ Միայն ջհուդական պետությունը կնիկներից Արարատ լեռը կհաներ։ Միայն ջհուդական պետության վարչապետը կգնար Թուրքիա Էրդոգանի գիրքը կտներ գիրկը ու ժպտերից կլուսանկարվեր։ Միայն ջհուդական պետության ազգային ժողովը կվավերացներ Լանզարոտայի կոնվենցիան։
այլասերվածների իրավունքների պաշտպանության կոնվենցիա կընդուներ։ Այնքան օրինակներ կբերեն, որ սա ջհուդական պետություն է, ու դուք համագործակցում եք ձեր ջհուդական պետության հետ։ Իմ վարչապետը Փաշինյան Նիկոլը չի։ Ես այս պետության քաղաքացի չեմ, ես տեղի բնակիչ եմ, բայց ես թքած ունեմ այս պետության վրա։ Սա ջհուդական պետություն է։ Բայց ձեր վարչապետը Փաշինյան Նիկոլն է։ Դուք ունեք եթե անձնագիր, Փաշինյան Նիկոլը ձեր վարչապետն է, այդ այլասերվածը ձեր վարչապետն է։ Դուրներդ գալիս է, թե չի գալիս։ Չի գալիս։ Լիազորողը դուք եք, որ ինքը իշխանություն է։ Հրաժարվեք։ Ձեր անձնագրերից հրաժարվեք, թող իր լիազորությունները կորցնի։ Բա ոնց հրաժարվեք, թոշակից կզրկվեք, չէ՞, ձեր սառնարանը կդատարկվի։ Իհարկե, մի քիչ ես չեմ ասում, դա խելամիտ քայլ կլինի, ամեն մարդ առանձին գնա այդ քայլը կատարի։ Ես մտածել եմ ինչպես կատարվի այդ ամենը, որպեսզի հասնենք արդյունքի։ Մենք այս պետությունը պետք է փլուզենք մեկ օրվա մեջ եւ մեկ օրվա մեջ հիմնադրենք նոր պետություն, որպեսզի որևէ ընտանիք, որևէ հարցում, ֆինանսական հարցում, որևէ ինչ-որ հարցում, որևէ բան չստանում։ Այդ հարց ամեն ինչ մտածել եմ ինչպես անել, բայց ուրիշ ճանապարհ գոյություն չունի։ Ընտրությունների միջոցով, անհնազանդության ակցիաների միջոցով, պետական հեղաշրջում կամ զինված ապստամբություն, այս բոլոր ճանապարհները ձեզ տանելու են փակուղի, որովհետև Հայաստանի Հանրապետության մեջ, քանի որ դուք ունեք անձնագիր, հրաժարվել եք ձեր անուտարելի իրավունքներից, այսինքն դա նշանակում է, որ իշխանությունները երբ ուզենան ձեր թթվածինը կկտրեն, ձեր կիսլարոդը կկտրեն։ Դուք հրաժարվել եք ձեր իրավունքներից, բնածին անուտարելի իրավունքներից։ Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը ձեզ օրինակ, եթե դուք սիստեմի մեջ եք, ուրեմն դուք հրաժարվել եք, գրված է սահմանադրության մեջ, որ դա պետության հարստությունն է։ Եվ թթվածինը, եւ հողը, եւ ջուրը, դրա համար կարան ձեր վրա վաճառեն։ Երբ էլ պետք կլինի, կարան ձեր թթվածինը կտրեն, այսինքն ձեզ ֆիզիկապես ոչնչացնեն։ Դուք տվել եք այդ թույլտվությունը, դուք համաձայնվել եք, տվել եք իշխանությանը, անկախության հռչակագրում գրված էր ժողովրդի հարստությունն է, իսկ այս Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ գրված է պետության հարստությունը, պետությունն էլ ունի իշխանություն, իշխանության կառավարիչներն ծառայում են աշխարհի մոնոպոլիստների, որոնք եկել են այս երկրի ընդերքը թալանեն, պղինձը, ոսկին, երկաթը թալանեն ու տանեն։ Երբ պետք լինի, եթե դու սիստեմի մեջ ես, քո կիսլարոդը այսպես ընտանիքով հանդերձ իրենց շահերին հակառակ ինչ-որ գործողություններ անեք, դուք համաձայնվել եք, որ իրանք իրավունք ունեն ձեր կիսլարոդը կտրեն։ Ձեզ ֆիզիկապես ոչնչացնեն։ Դժվար է դա հասկանալ։ Դուք եք համաձայնվել, կամավոր։ Դուք կամավոր համաձայնվել եք, որ կարող են իրենք ձեր թթվածինը կտրեն։ Վերցրեք կարդացեք սահմանադրությունը, կարող է ես հորինում եմ։ Դե ուշադրություն չեք դարձնում, այս ամենի վրա ուշադրություն չեք դարձնում, մտածում եք ապաչիների պես դուրս գանք փողոցները գորգորանք, սրա հետևից վազենք, նրա հետևից վազենք, ինչ-որ բան կփոխվի։ 34 տարին ձեզ ապացույց չէր, որ այս ճանապարհով ոչ մի բան չեք կարողանալու փոխել։ Եթե մի բան էլ փորձեք այս պետության հիմնադիրների շահերին հակառակ ինչ-որ մի բան անել, ձեզ օրը ցերեկով կդնեն ու գնդակահարեն։ Որտեղ դուք սիստեմի մեջ եք, դուք հարգում եք ձեր ստորագրությունը։
Անձնագիր ստանալու դուք ստորագրել եք, չէ՞ որ դուք համաձայն եք, որ այս պետության հարստությունն է, բնական ռեսուրսները պետության հարստությունը, թթվածինը բնական ռեսուրս է, իրանց հարստությունն է, ուզեն ձեր կիսվառորդը կկտրեն, ուզեն կթողեն, որ շնչեք։ Դժվար է հասկանալը։ Ուրիշ ճանապարհ գոյություն չունի այս վիճակից դուրս գալու համար, այս պետությունը ինչ որ մեկը հիմնադրել է, իր շահերից, իր ընտանիքների շահերից ելնելով։ Դուք կամավոր մտել եք այս պետության կազմի մեջ ու ուզում եք այս պետության մեջ իօքու ձեզ այս պետությունը հիմնադրել են իրենց շահերի համար, ոչ թե ամբողջ ազգաբնակչության։ Եվ դրա համար անկախության հռչակագրի այն կետը խեղաթյուրել ուրիշ ձև են գրել իրենց շահերի համար։ Դուք էլ համաձայն անձնագրի մասին օրենքում գրված է անձնագիր ստանալը կամավոր է։ Կամավոր եք դառնում այս պետության քաղաքացի էլ չեք։ Այստեղ ինչ կա անհասկանալու։ Հիմա այս մտավորականներ կոչվողները, հայագետներ եք, չգիտեմ, լեզվագետներ եք, դուրս եք գալիս, խոսում եք վերածնունդը, աշխարհի վերածնունդը սկսվելու է Հայաստանից, չգիտեմ, մենք ես իմ արարիչ աստվածային օրենքների ազգն ենք, երկիր ենք։ Դե մեկը մի հատ ձեզ նայեք, ձեզնով սկսեք։ Ձեր ասածները ով պետք է անի, եթե առաջինը դուք չպետք է անեք, հայագետներ, մտավորականներ, անձնագիր ունեք, վախենում եք թոշակներից կզրկվեք, չէ՞։ Դրա համար այս անարդար համակարգի հետ համագործակցում եք ու մեծ առաջական գաղափարներից եք խոսում։ Ձեր բռնած մտավորականներ եք, ձեր բռնած ազգասերներ, հայրենասերներ եք, բոլորը։ Երեկ ես Life Armenia Facebook-յան էջում մի տեսանյութ տեսա, համաժողով էր հրավիրված ինչ-որ մտավորականների կողմից և խոսում էին այն ամենից, ինչ հիմա ես ձեզ եմ, արդեն 4-5 տարի է, այդ նույն բանը ես եմ առաջարկում, երեկ առաջի անգամ ես լսեցի, որ ինչ-որ մտավորական խոսում է այդ նույն բանն ասում, ինչ-որ ես եմ, մինչև այս պետական կառավարման համակարգը չփոխվի, իսկ փոխել կարող ենք, եթե մենք դադարեցնենք մեր համագործակցությունը այս համակարգի հետ, այսինքն անձնագրերը հանձնում ենք ու այս պետական համակարգը փլուզվում է, չկա ազգաբնակչություն, չկա բնակչություն, չկա պետություն, չկա իշխանություն, չկա Փաշինյան Նիկոլը ում վարչապետն է լինելու, եթե մենք անձնագրերը հանձնում ենք, անձնագրով դուք լիազորում եք, որ նա ձեր իշխանությունն է, ձեր վարչապետն է, 30 քանի տարի առաջ սովետական միությունը փլուզվելուց, եթե մենք այդ քայլը մի անգամ կատարել ենք, սովետական անձնագրերը հանձնեցինք և սովետական Հայաստանը փլուզվեց, հիմնադրեցինք նոր պետություն, դժվար է նույն քայլը նորից կատարել։ Այս անձնագրերը Հայաստանի Հանրապետության անձնագրերը հանձնում ենք, այս պետական կառավարման համակարգը փլուզվում է, հիմնադրում ենք նոր համակարգ, այսինքն դա պետք է ցանկություն ունենա մեր ազգաբնակչության մեծամասնությունը, ես դրա համար ստորագրահավաք եմ կազմակերպում, որպեսզի մեծամասնությունը, եթե տալիս է իր համաձայնությունը, որ մեկ օրվա մեջ մենք կարող ենք կգնանք ու այս անձնագրերը կհանձնենք, կփլուզենք ներկա գործող համակարգը, համաձայն են, որ այդ քայլը մի օրվա մեջ կատարենք, 100 հոգով գնանք այդ քայլը կատարենք, ոչինչ չի փոխվելու, եթե մեծամասնությանը ձեռք է տալիս այս անարդար համակարգը, 100 հոգով մենք չենք կարող փոխել, դրա համար ես ստորագրահավաք եմ կազմակերպում և դա արդեն 4-5 տարի է, որ ովքեր համաձայն են, որպեսզի այս համակարգը փլուզենք, նոր պետություն հիմնադրենք, որը կբխի մեր բոլորի շահերից,
յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի, յուրաքանչյուր բնակիչ 1 տարեկանից, 1 ամսեկանից, 1 օրվանից, ծննդյան առաջին օրվանից կդառնա բաժնետեր մեր հայրենիքի ընդերքի շահագործումից։ Մեծամասնություն կկազմենք 1 օրվա մեջ կփլուզենք ներկա գործող համակարգը, հանձնելով անձնագրերը, կտանք իրենց, որ իրանք այդ անձնագրերը ինչ ուզում են վերցնեն ուտեն, ինչ անեն, չգիտեն։ Մենք որպես տեղի բնակչություն հիմնենք նոր պետություն։ Իսկ այդ ընթացքում մինչև ստորագրությունները կհավաքենք մեծամասնության, ամբողջ նոր պետական կառավարման համակարգի ամբողջ անձնակազմը կառավարությունով, նախարարություններով, ազգային անվտանգության ծառայությունով, զինված ուժերով, ամբողջ անձնակազմը հեռակա կարգով ըստ մասնագիտությունների բոլոր ստորագրողներին կբաժանենք, կտեղավորենք պետությունը հիմնադրելուց, ով որտեղ արդեն որ շենքն է, որ կառույցն է մտնելու նստի որպես նոր պետության աշխատակից։ Դա դժվար չի անել, ընդհանրապես պետք է հասկանանք, որ այս պետությունը պետք է փլուզենք, որ նոր համակարգ հիմնադրենք։ Այս համակարգի ներսից, եթե դուք ցանկանաք համակարգի ներսից փոփոխություններ կատարել, ես արդեն ասացի, ըստ ներկա համակարգի սահմանադրության, ձեր կիսլարոդը երբ ուզեն կկտրեն, ինչն էլ տեղի է ունենում։ Մեկը փորձի այս պետության հիմնադիրների շահերին հակառակ ինչ-որ գործողություններ կատարի, հայանպաստ։ Ձեզ գնդակարում են, ընտանիքով կորցնեն ձեզ, հասկացեք սա։ Իրականությունը ռեալ աչքերով մի հատ նայեք, սարը հասկացեք ու հարգեք ձեր հակառակորդին, հիմա լավն է, վատն է, հասկացեք ինքը ինտելեկտով հասել է իր նպատակին։ Դուք կամավոր, իրա ստրուկն եք, մենք բոլորս իրենց ստրուկն ենք։ Ստրկությունից չեք ուզում դուրս գաք, դուք մտածում եք կարաք դուրս գաք զենքով, զինամթերքով, չգիտեմ անհանձնության ակցիաներով, այդ գործիքներով նրանց դեմ դուրս գաք, միամիտ եք, այդ գործիքները իրանց գործիքներն են։ Ես համաժողովը նայեցի այդ Live Armenia-ի, առաջին անգամ տեսա, որ կամ մտավորականներ այդ նույն բաներն են ասում, որ նոր պետական համակարգ պետք է կառուցվի, բայց ինչպես ես չլսեցի, եւ հիմա ես փորձելու եմ իմ ընկերների միջոցով ծանոթանալ այդ մտավորականների հետ եւ ասել, որ ճանապարհը սա է, մենք պետք է մեր անձնագրերը հանձնենք, տեսնեմ կհամաձայնվեն թե չէ, եթե այդ ճանապարհը իրենք կընդունեն, իրենք կստորագրեն, որ այո, համաձայն են, դա միակ ճանապարհն է։ Ես հաջորդ եթերներից մեջ կներկայացնեմ եւ մենք նրանց հետ միասնական կգործենք։ Առաջին անգամ լսել եմ, որ նույն բանն են խոսում, այս 4-5 տարվա մեջ այդ մարդիկ առաջին մարդիկն էին խոսում այն նույն բանը, ինչ ես 4-5 տարի արդեն խոսում են։ Դե գոնե ոչինչ 4-5 տարի հետո գոնե ինչ-որ մարդկանց ուղեղի մեջ հասել է իմ ասելիքը, իսկ եթե չընդունեն, ես անուն ազգանուններով եմ արդեն, անուն ազգանուններով նշել եմ այդ դատարկախոսներին, ովքեր խոսում են, բայց կոնկրետ քայլ չեն ուզում անել, հենց ընդամենը երևի իրենք ուրախանում են, որ եթեր են դուրս գալիս խոսում են, ինչ-որ մեկն էլ բութ մատի նշան է դնում, նայում են ինչքան շատ բութ մատի նշան են դնում, հենց ուրախանում են, իրենց լսողները շատ են։ Իրենց նպատակը մենակ դա է, իսկ կոնկրետ քայլ անող չեն։ Ես կոնկրետ անուններով արդեն կխոսեմ, ես այս շաբաթվա մեջ կփորձեմ ծանոթանալ այդ մարդկանց հետ, ամենայն հարգանքով ես ինչու մինչև այսօր որևէ մեկը այդ ստորագրահավաքը, որ ես արդեն 4-5 տարի է իրականացնում եմ, դեռ ոչ մեկը չի ստորագրել, ցանկացողներ շատ կան, որ ցանկանում են հանձնել, բայց ես այդ մարդկանց թույլ չեմ տվել, իրենց ստորագրությունը չեն վերցրել, ինչու, որովհետև նրանք նաև պետք է զբաղվեն այդ գործունեությամբ, քարոզեն այդ ամեն ինչը, այդ գիտելիք, այդ ինֆորմացիան հաղորդեն, այդ գործունեությամբ զբաղվեն։
Եթե իրանք պետք է ստորագրեն ու սպասեն, թե ես երբ ալիքը մենակ իրականացնի, այդպիսի մարդիկ ինձ հարկավոր չեն։ Հիմա ես երեք լսեցի այդ մտավորականներին, որոնք նույն բանն են ասում, որ պետք է նոր պետական կառավարման համակարգ։ Մեկ օրինակ բերեց, որ սատանայի գործիքներով մի փորձեք սատանայի դեմ դուրս գա։ Այո, ճիշտ է, ես այդ բանը նույնպես ասում եմ, իմ եթերներում շատերն են լսել։ Սատանայի գործիքներով մենք չենք կարող սատանային հաղթել։ Մենք պետք է մեր արարչական գործիքներով նրանց հաղիցը գանք։ Եվ արարչական գործիքներն են, որ ամենահզորն են՝ նամուսը, պատիվը, սերը, հարգանքը, արժանապատվությունը, արդարության ձգտումը, դադարեցնել համագործակցությունը անարդար համակարգի հետ։ Դա արարչական գաղափար է։ Մեր արարքի մեջ արարչական գաղափար է իր բնույթով։ Ինչպես կարող ենք մենք չհասնենք մեր նպատակին։ Եթե որևէ մեկը կասկածում է դրանում, ուրեմն ինքը պլենդուզից ցածր գիտակցություն ունի, եթե չի հասկանում, որ արարչական գաղափար պետք է լինի մեր արարքի մեջ։ Նորից եմ կրկնում, դադարեցնել համագործակցությունը անարդար համակարգի հետ։ Օրինակ ձեր երեխան ինչ-որ շրջապատ անգել, որտեղ ավազակներ են, գողեր ավազակներ են, հանցագործներ, նարկոմաններ, ալկոգոլիկներ են։ Դուք չեք ասելու, խորհուրդ չեք տալու ձեր երեխային, որ այդ շրջապատից դուրս գա։ Խորհուրդ եք տալու, չէ՞։ Ես էլ նույն բանն եմ առաջարկում։ Նույն բանն եմ առաջարկում։ Այս համակարգը պետական կառավարման համակարգը, որը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, հիմնադրվել է մեր հայրենիքը թալանելու համար։ Քանի որ մենք բաժնետեր չենք ընդերքից։ Իրանք նպատակ, եթե այդպիսի նպատակ ունենային, անկախության հռչակագրի այդ կետը չէին խեղաթյուրի։ Իրենց ընտանիքի համար են հիմնադրել այս պետությունը։ Այսինքն մեր հանդեպ անարդար, իրենց համար լավ, շատ լավ է։ Եկեք դադարեցնենք մեր համագործակցությունը այս ավազակ համակարգի հետ, այս անարդար համակարգի հետ, հիմնենք հայկական մեր համակարգը։ Չեք ցանկանում։ Ես զարմանում եմ, չեք ցանկանում, դառնաք բաժնետեր ընդերքի շահագործումից։ Ուրեմն դուք ազգասեր չեք, հայրենասեր չեք, դուք մտավորականներ չեք, դուք դեբիլոիդներ եք։ Ես իհարկե մի քիչ էմոցիայից դուրս եկա արտահայտվեցի, ինչպես ես հասկանամ, եթե դուք ինքներդ լսում եք ինֆորմացիա, բոլորը լսում են, ինձ ասում են, հա ճիշտ բաներ ես ասում, լավ բաներ ես ասում, դե եկեք իրականացնենք, ով կարա մեզ խանգարի, ով կարա մեզ խանգարի։ Եթե ինձ հարցնեն ալիք, մասնագիտությամբ դու ով ես, ես կասեմ, ես խնդիր լուծող եմ։ Ես խնդիր լուծելուց չեմ վախենում։ Թե այդ խնդիր լուծելուց, հարցեր լուծելուց, ինչ դժվարությունների առաջ կանգնենք, ինչա մեր ուղեղը չի բավականացնում, մեր ինտելեկտը չի բավականացնում, հասկանանք պատճառները գտնենք, վերացնենք եւ խնդիրը լուծենք։ Ինչպիսի դժվարություն ուզում ալնի մեր առաջ։ Եկեք, բայց պետք է հասկանաս, թե ինչ ես ուզում։ Ախր ինչա մեր ուզածը ինչա։ Ուզում ենք լավ կենսական, սոցիալական պայմաններում ապրենք, դե դրա համար մենք պետք է մեր ընդերքի հարստությունը ինչ ունենք, հիմա ինչ ունենք, չունենք, սա է։ Բայց եթե ուզում եք իմանաք, լավ էլ հարուստ երկիր ենք։ Ընդամենը մենք պետք է դառնանք բաժնետեր։ Թույլ չտանք, որ որևէ հնդիկ, չինացի, անգլիացի գա մեր ընդերքը թալանի տանի, 2 կոպեկ թուլափայ շպրտի ես պետության բյուջեն, սրանք էլ իրանք ինչքան կարան իրանց ընտանիքների համար ես իշխանությունները այդ փողերով վայելեն, մեր 2 թուլափայել մեր աշխատավարձ, թոշակ, մեր 2 ճանապարհ կառուցեն, դրանով բավարարվեք։ Էսա ձեր ուզածը, ժողովուրդ։ Ինչա վախենում եք, հետո խոսում եք մենք արի ազգ ենք։ Ապացուցեք, որ արի եք, ասելով չի։
Երևի արդեն ինչ էլ ասեմ նորից կրկնողություն ա լինելու, այսքանը ես կփորձեմ այդ մտավորականների հետ, որոնց ես երեք լսեցի, հանդիպել, զրուցել, նույնիսկ չեմ էլ կարող ասել, որ խոսում են այդ նույն բանից ինչ որ ես կհամաձայնվի, թե չէ ես նույնիսկ համոզված չեմ, որ կհամաձայնվեն այդ ճանապարհով, բայց ուրիշ ճանապարհ ես չեմ տեսնում նոր պետություն հիմնադրելու, եթե ազգաբնակչության մեծամասնությունը այս անձնագիրը չի հասնում, ուրեմն ձեռք է տալիս այս պետությունը իրան։ Դե ձեռք է տալիս, ես էլ փոքրամասնություն եմ, մենակ ինչքան էլ գոռան, ոչինչ չի փոխվելու, ձեր կյանքն էլ չի փոխվելու, գիտակցեք, այս պետական կառավարման համակարգի հիմնադիրները էությամբ ջհուդ են, միգուցե ազգությամբ հայ են, բայց էությամբ ջհուդ են, իրենց ընտանիքի, իրենց գրպանի համար, եկել են մեր երկիրը թալանեն, ազգասեր հայրենասեր եկեք մեր հողին տեր կանգնենք, մենք շահագործենք, մենք էլ փայատեր դառնանք, մենք էլ վայելենք, չէ, ուրեմն դուք դատարկախոսներ եք, չհասունացած ես ովքեր եք, ես չգիտեմ ձեզ ինչ ասեմ, այսքանը, շնորհակալություն, ստեսություն ձեզ։